Աստծո խոսքը միասին ընթերցենք եւ տեսնենք թե ինչ է ասում Տերը այսօր մեզ։ Կարդալու ենք այսօրվա նյութը Եղիա Մարգարեի մասին Գ թագավորած 18-րդ գլուխ Քսաներորդ տնից Անվան փոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն Եղիան Կարմել լեռան վրա Ակաբը ամբողջ Իսրայելի որդիների մոտ մարդիկ ուղարկեց ու մարգարեներին Կարմել լեռան վրա հավաքեց եւ Եղիան մոտեցավ ժողովրդին ու ասաց Դուք մինչև երբ կաղալու երկու դուք մինչև երբ եք կաղալու երկու մտքի վրա եթե Տերը Աստված է նրան հետևեցեք իսկ եթե Բահաղն է Աստված գնացեք նրա հետևից ժողովուրդը ոչ մի պատասխան չտվեց նրան ու Եղիան ասաց ժողովրդին միայն ես եմ մնացել տիրոջ մարգարեներից իսկ Բահաղի մարգարեները 450 մարդ են ուրեմն Մեզ թող երկու զվարակ տրվի։ Զվարակներից մեկը նրանք թողի իրենց համար ընտրեն, կտոր-կտոր անեն եւ այն փայտերի վրա դնեն, բայց տակը կրակ չդնեն։ Մյուս զվարակը ես պատրաստեմ ու այն փայտերի վրա դնեմ, բայց տակը կրակ չվառեմ։ Դուք ձեր Աստծո անունը կանչեցեք, իսկ ես Տիրոջ անունը կանչեմ։ Այն Աստվածը որ կրակով կպատասխանի, նա է Աստվածը։ Ամբողջ ժողովուրդը պատասխանեց ու ասաց. Լավ է ասում։ Եվ Եղիան Բահաղի մարգարեներին ասաց. Ձեզ համար մի զվարակ ընտրեցեք ու նավ դուք կատարեք, քանի որ դուք շատ եք ու ձեր Աստծո անունը կանչեցեք, բայց կրակ մի վառեք։ Նրանք իրենց տրված զվարակը վերցրին, ու պատրաստեցին եւ առավոտից մինչեւ կեսօր Բահաղի անունը կանչեցին ու ասացին Բահաղ մեզ պատասխան տուր բայց ձայն չկար պատասխան տվող չկար նրանք իրենց շինած զոհասեղանի շուրջ ցած կոտում էին երբ կեսօր եղավ Եղիան նրանց ծաղրելով ասաց բարձրաձայն աղաղակեցեք Քանի որ նա Աստված է, գուցե խոսակցում է մեկի հետ, կամ զբաղված է, կամ ճամփորդում է, կամ թերևս քնած է ու պետք է արթնանա, նրանք բարձրաձայն աղաղակում էին ու իրենց սովորության համաձայն սրերով ու տեգերով իրենց մարմիններն էին կտրատում, մինչև արյուն լվիկ եղան։ Երբ կեսօրն անցավ, մինչև իրիկնային զոհի ժամը, Մարգարեություն արեցին, բայց ոչ ձայն կար, ոչ պատասխան տվող կար, ոչ լսող կար։ Այն ժամանակ Եղիան ամբողջ ժողովրդին ասաց. «Ինձ մոտեցեք»։ Ամբողջ ժողովուրդը նրան մոտեցավ, եւ նա նորոգեց Տիրոջ զոհասեղանը, որ քանդված էր։ Եղիան 12 քար վերցրեց Հակոբի որդիների թվով Ում Տիրոջ խոսքն էր եղել ասելով. «Քո անունը Իսրայել պիտի լինի»։ Այդ քարերով Տիրոջ անվան զոհասեղան շինեց ու զոհասեղանի շուրջը մի փոս փորեց, որ կարող էր մոտ 2 գրիվ սեր տանել։ Փայտերը դիզեց ու զվարակը կտոր-կտոր արեց եւ դրեց փայտերի վրա ու ասաց. «4 տակառ լիքը ջուր բերեք»։ ու ողջակեզի վրա ու փայտերի վրա թափեք։ Ու ասաց, երկրորդ անգամ էլ այդպես արեք, ու երկրորդ անգամ էլ այդպես արեցին։ Ու ասաց, երրորդ անգամ էլ այդպես արեք, ու երրորդ անգամ էլ այդպես արեցին։ Եվ ջուրը զոհասեղանի շուրջը հոսեց ու փոսն էլ ջրով լցվեց։ Եվ իրիկնային զոհ մատուցելու պահին Եղիա Մարգարեին մոտեցավ ու ասաց. «Ով Տեր, Աբրահամի, Իսահակի և Իսրայելի Աստվածը,
Այսօր թող իմացվի, թե Իսրայելում դու ես Աստված, ու ես քո ծառան եմ, եւ այս ամենը քո խոսքով եմ կատարել։ Լսիր ինձ, ով Տեր, պատասխան տուր ինձ, որ այս ժողովուրդը իմանա, թե դու Տերդ ես Աստված, ու դու յետ կդարձնես նրանց սրտերը։ Այդ պահին Տիրոջից կրակ իջավ, եւ ողջակեզն ու փայտերը, եւ քարերն ու հողը այրեց, ու փոսի մեջ եղած ջուրն էլ կլանեց։ Եվ ամբողջ ժողովուրդը, երբ այս բանը տեսավ, երեսի վրա ընկավ ու ասաց. Տերն է Աստված, Տերն է Աստված։ Ու եղյան նրանց ասաց. Բահաղի մարգարեները բռնեցեք, նրանցից ոչ մեկը թող չփախչի։ Նրանց բռնեցին, ու եղյան նրանց կիսին հեղեղատին իջեցրեց եւ այնտեղ նրանց կոտորեց։ Ամեն։ Ամեն։ Չգիտեմ, երբ որ այս պատմությունը կարդում էինք, դուք ձեզ պատկերացրեցիք այդ պատմության մեջ, թե չէ։ Բայց սա իրական մի դեպք է։ Հին ուղտի մեջ, թագավորած գրքի մեջ, գիտեք, որ դատավորների ժամանակաշրջանը, երբ որ ավարտվեց, սկսվեց թագավորությունների ժամանակաշրջանը, եւ տեսնում ենք, որ այս Ախաբը ժողովրդին շեղել էր, հա, ամբողջ ժողովուրդը սկսել էր ճշմարիտ Աստծուց շեղվել եւ Բահաղին պաշտել։ Եվ տեսնում ենք, այս Եղիա մարգարեն մոտենում է ժողովրդին եւ հետարքիր բան ասում. Դուք մինչեւ երբ կարող եք երկու մտքի վրա լինել։ Եթե Տերն է Աստվածը, նրան հետևեցեք։ Իսկ եթե Բահաղն է Աստվածը, գնացեք նրա հետևից։ Այսօր մենք որպես քրիստոնյաներ, չգիտեմ ձեր կյանքում այդպիսի բան եղել է թե չէ, մեր հոգևոր կյանքի մեջ երբեմն մենք երկմտանքների առաջ ենք կանգնում, որը եթե երկար մնանք այս վիճակի մեջ, կարա մեր հավատքի համար շատ լուրջ վտանգ հանդիսանա։ Ինչ է երկու միտք ունենալը։ Մարդը չի կարող կողնորոշվի, որ մեկը ընտրի, որն է սրանցից ճիշտ եւ որն է սրանցից սխալ։ Շատ է լինում դեպքեր, երբ որ մենք մեր աչքի տեսածին ավելի մեծ տեղ ենք տալիս, քան ականջի լսածին, եւ երբեմն հակառակը սիրելի։ Բայց տեսնում ենք, որ այս Եղիա մարգարեն շատ համարձակ մեկն էր։ Ինքը այս թագավորին հանդիմանում է, եւ երբ որ թագավորը գալիս է իր այդ հանդիպան, ասում է, այսինչ լեռան վրա հավաքվեցեք։ Եղիա մարգարեն այն մեկն էր, սիրելին էր, որ ինքը 3.5 տարի աղոթք արեց եւ երաշտ եղավ եւ անձրև չեկավ, եւ նույն այդ մարգարեի աղոթքով երկինքը ճեղքվեց եւ առատ որդահոս անձրև եկավ։ Եվ այս նշաններ Աստված թույլ էր տալիս, սիրելիներ, որ այս ժողովուրդը, Աստծո ժողովուրդը, իր երեսը, իր սիրտը ճշմարիտ Աստված պաշտությանը դարձնի։ Այս դեպքը, որ կարդացինք, շատ հետաքրքիր դեպք է, սիրելիներ, տեսնում ենք իրական Աստված պաշտությունը։ Ինչքան է լինում, որ շատ մարդիկ ինչ են անում, փորձում են ավետարանը շեղել, փորձում են իրանք իսկ իրաց իմացած ձևերով ինչ անել, թեքվել, շեղվել, իրանց իմացած Աստված պաշտությունը տանեն առաջ։ Հիշում եք ծննդոց գրքի մեջ մենք կարդացինք բազմիցս անգամներ, սիրելիներ, որ Աբելն ու Կայենը, երբ որ պետք է զոհ մատուցեին, տեսնում ենք, որ Աստված մեկի զոհը ընդունում է, մյուսինը ոչ։ Շատ զարմանալի էր, ինչու՞, որովհետև Աստված ցույց էր տվել ճիշտ Աստված պաշտությունը, Աստված ցույց էր տվել ճիշտ զոհ կատարելու ձևը, եւ ասել էր, թե ինչ պետք է զոհեն։ Ճիշտ է, այստեղ Եղիան հետաքրքիր բան ասում, նայեք, նախաձեռնությունը ինքն է հանդեսվելու, իշխանություն ունեցողի նման։ Հիսուսին էլ մոտենում ասում են, դու մի քիչ ուրիշ ես, դու իշխանություն ունեցողի պես ես խոսում։ Եվ ես Եղիայի սիրտը այնքան էր ցավում, այնքան պարզ մարդ էր ինքը, որ ասում էր, ոնց կարա այսպիսի բան լինի։ Ինչի են մարդիկ ճշմարիտ Աստված պաշտությունը թողել եւ հեռացել են եւ սկսում են Բահաղին պաշտել։ Ինչ էր այս Բահաղի կուրքը, սիրելին են։ Գիտեք, Աստվածաշնչի շատ տեղերում է մենք հանդիպում ենք,
թե ինչպես էին երեխաներին զոհում այդ կուրքին եւ այլն եւ այլն։ Եվ այս բահաղի պաշտանմունքը հատուկ մի տոնակատարություն էր, որ հսկա բազմությամբ էին նշում, այս քրմերը շատ մեծ քանակի քրմեր էին այդ տոնախմբությանը մասնակցում։ Տեսնում եք, մենք կարդացինք, որ ասում է, ես մենակ եմ Տիրոջ մարգարեն, իսկ Բահաղի մարգարեները 400 մարդ են։ Երբեմն մենք ասում ենք, ինչի են քիչ, ինչի է ճշմարտությունը միշտ քիչ, կամ ինչի են լավ մարդիկ քիչ, այսպես է սիրելիներ։ Աստված ինչ է ասում, հիշում եք, մենք այստեղից ասեցինք Տիրոջ խոսքը, հետարքիր բան ասում։ Ասում է, շատ որ են նրանք, որ ուր են գնում, որ լայն ճանապարհի վրային ու կորուստ են գնում, բայց քչվոր են նրանք, որ նեղ ճանապարհն են ընտրել, սիրելիներ։ Երբեմն մենք թեկուզ աղոթքի ենք գնում, եկեղեցի ենք գնում, մարդկանց հետ ենք զրուցում, ուզում ենք տեսնել, թե այս մարդը հոգևոր է թե չէ, ճշմարտության որդի է թե չէ, դժվարանում ենք երբեմն, հա, բայց իրականության մեջ, երբ որ մենք Աստծո կողքը կանգնենք, շատ հեշտ է մարդուն զանազանելը, այս մարդը Աստծո է թե չէ։ Հիսուսը իր առաքյալներին հետարքիր դասեր սովորացրեց եւ մարդկանց ճանաչելու ամենալավ ձևը առաքյալներին ասեց, ինչպես ծառը պտուղից է երևում։ Մենք մարդկանց հետ շփվելուց, հաղորդակցվելուց ոչ թե պետքա խափնվենք գունավոր խոսքերից, պետքա խափնվենք այդ մարդու արտաքինից, մենք ուշադիր պետքա լինենք խոսքը եւ գործը, հավատքն ու գործը այս մարդու կյանքի մեջ ինչպես են ընթանում։ Մանավանդ մեր ազգի մեջ այսօր ում խոսեցնենք, չէ՞, բոլորն էլ Աստուծո տրված են։ Ում ասում ես, ասում ա, մայրս երազով այն տեսել, նշան կավրես, ես ծնվել եմ, հա, լավ է, եթե Աստուծո տրված ես, այսօր ինչի է ճամփի վրա չես, հարց։ Իմ եղբայրն էր, մինչև իմ ծնվելը, մայրս ասում էր, որ նշան ա լինելու վրեն, սրբի տված ա, անունը սրբի անուն դրեցին, հա։ Բայց ես հավատում եմ, մի օր իմ եղբայրն էլ պիտի դարձի գա, բայց իր կյանքը այդքան էլ հաջող կյանք չէր, երբ որ նայում էին։ Տեսեք, ամեն մեկս մենք կարանք այս ձևի բաների մեջ, արտաքինին նայելով, լսելով ինչ-որ բաներ, մտածենք, թե սա այսպես է, բայց այդպես կարա չլինի, սիրելիներ։ Մենք պետք է նայենք հավատքը եւ գործերը իրար հետ զուգահեռ են, թե ոչ։ Ինչպես առաքյալն է ասում, հավատքը առանց գործերի մեռած են, գործերն էլ առանց հավատքի։ Տեսնում ենք, որ այս Եղիան հետարքիր բան է ասում, ասում է, եկեք զոհ անենք։ Զոհը շատ կարևոր էր, Աստծուն մոտենալու համար պետք է մարդը զոհ աներ, եւ հին ուխտի ժամանակ Աստված պատվեր էր տվել, որ հատուկ զոհասեղանի վրա պետք է զոհը լիներ։ Մենք այստեղ քարտում տեսնում ենք, որ այս մարդիկ ասում է իրանց համար սեղան շինեցին եւ զոհը դրեցին դրա վրա։ Այսօր շատ տարբեր քրիստոնյաներ ասում են, դեմ են խոսում երբեմն առաքելական եկեղեցուն, դեմ են խոսում երբեմն շատ ուրիշ քրիստոնյաները, ասում են իրանք ճիշտ են, մենք ենք ճիշտ, այսպես։ Գիտեք, իրականության մեջ մենք քիչ հետո կտեսնենք, որ եթե մենք բաներ ենք տեսնում, մերժելով հիմքը, մերժելով ճշմարտությունը, դու չես կարող գնալ առանձին քո համար ճիշտ ստեղծես։ Երկու տարբեր ճշմարտություններ չկան, ճշմարտությունը մեկ է, եւ Աստված մեկ է, եւ Աստված պատվիրել էր միմիայն իրեն մոտենալու ճիշտ ձևը։ Եվ այս զոհասեղանը հետարքիր բան են անում, պատրաստում են զոհը, կիսում, դնում են փայտերի վրա եւ սկսում են աղաղակել։ Եղյան անգամ սկսում է ծաղրել սրանց, ասում է, ուր ա ձեր այդ Աստվածը, մի գուցե քնած ա, մի գուցե ճամփորդում ա, ինչի չի պատասխանում ձեզ։ Եվ այս մարդիկ ինչ էին անում, փորձում էին իրենց սեփական Աստված ճանաչողությունը հանդես բերել, իրանց ուզելով, իրանց ուժերով հասնել Աստծուն, ինչ էին անում, անգամ արյուն էին հանում իրանց վրա, Աստված լսի, քեզ են կաղաղակում։ Քրիստոնեությունը սքանչելի մի կրոն է, սիրելիներ։ Քրիստոնեությունը Աստված հայտնությունը։ Ինչքան էլ աշխարհի մարդիկ ուզենան իրենց ձևերով Աստծուն ճանաչել, Աստծուն հասնել, սխալ է այդ ճանապարհը։ Աշխարհում մեկ ճանապարհ կա,
Հիսուս Քրիստոսն է ճանապարհը եւ Աստված իր որդուն ուղարկեց ցույց տալու համայն մարդկությանը ճշմարիտ ճանապարհը եւ ճշմարիտ փրկությունը։ Այլևս ոչ մի ճանապարհ չկա աշխարհի մեջ, սիրելիներ։ Մենք մեր ձևով, մենք մեր հնարած Աստված պաշտությամբ, մենք մեր հնարած Աստուն ճանաչելու ձևերով չենք կարող Աստուն հաճելի լինենք, սիրելիներ։ Աստված մեզ իր խոսքն ա տվել եւ այս խոսքը հավատալու ճիշտ հավատքն ա մեզ փոխանցել։ Եվ մենք պետք է այս խոսքի մեջ մնալով, այս ճանապարհի մեջ մնալով ճշմարիտ Աստված պաշտությունը զարգացնենք։ Ինչ էր արել այս ժողովուրդը, սիրելիներ։ Եղյան ասում է 12 քար վերցրեց, դրեց ինչի համար, ասում է նա Տիրոջ զոհասեղանը նորոգեց, որովհետև քանդված էր։ Շատ է եղել քուրեր եղբայրների հետ զրուցելուց, այսօր տեսնում ենք, որ մարդիկ խռոված են, նեղացած են, աղոթքի չեն գալիս, եկեղեցի չեն գնում։ Իրանք իրանց հնարած Աստված պաշտությունն են արել, ասում են՝ «Լավ է, ես իմ համար եկեղեցի եմ գնում, տանը իմ համար կարդում եմ, իմ ուզած ձևերով, եկո ուզածը ո՞րն է սիրելիս»։ Ո՞րն է մեր ուզածը, սիրելիներ։ Եթե Աստված պաշտությունը այնպես չի, ինչպես որ Աստված է պատվիրել, մեր բռնած ճանապարհներ ուրիշ տեղեր են մեզ տանում։ Եվ տեսնում ենք Եղյան սքանչելի մի բան անում։ Վերում զոհը դնում է եւ պատվեր է տալիս, ասում է՝ ջուր է լցրեք վրան։ Հին ուխտի մեջ Աստված երբեք չէր պատվիրել զոհի վրա ջուր լցնելը, սա մի նոր բան էր։ Բայց Եղյան ոչ թե անում էր իր իմացածը, այլ ինչ որ Տերն էր իրան ասել, աղոթքի մեջ հետարքիր ասում, որ ասում է՝ «Քո ծառան եմ եւ այս ամենը քո խոսքով եմ կատարում»։ Ինչ էր անում Եղյան։ Ասեց՝ «Բերեք, տեսնենք, ում Աստվածն է ճիշտը»։ «Բերեք ջուրեն լցրեք վրա»։ Եվ տեսնում ենք, թե երկինքը ինչպես է բացվում եւ այդ կրակը գալիս եւ այդ զոհը կլանում է իր մեջ։ Այսօր երբեմն մենք քրիստոնյաներով մարդկանց հետ վիճելուց մենք ուզում ենք ապացուցենք, որ մենք ճիշտ ենք։ Ճշմարտությունը ապացուցելու կարիք չկա։ Կարող է մեր ուժը այդքան էլ չերիքի, ես իմ դիմացինին ապացուցեմ, ես ճիշտ եմ։ Ճշմարտությունը Հիսուսն է։ Կարող է չկարողանանք, մեր ֆերքը, մեր տրամաբանությունը, մեր գիտելիքները չերիքի, բայց մի բան կա, որ քո դիմացինը շատ հեշտ կարա տեսնի, որ դու ճշմարտությունն ես գրում։ Սա իմ եւ ձեր ապրած կյանքն է, սիրելիներ։ Երբ որ մենք Աստծո ճամփեքի վրա ենք, Քրիստոսի խոսքը մեր կյանքի մեջ կենթանի է, սիրելիներ, մենք կարողանում ենք համարձակություն ունենալ։ Այս Եղիայի կյանքից մի քանի հետաքրքիր դեպքեր եմ ես առանձնացրել, ուզում եմ խոսեմ, որ շատ հետաքրքիր է, որ մենք այսօր որպես Աստծո ժողովուրդ շատ հավատարին պետք է մնանք այն ժառանգությանը, ինչ Աստծուց մենք ստացել ենք։ Այսօր հայ ազգը, մենք աշխարհով մեկ պարծենում ենք առաջի քրիստոնյա ազգն ենք, հավատքը լուսավորչից եկել է մեզ, բայց այսօր նայեք մի փոքր երկրի մեջ տարատեսակ ինչեր, ուղություններ, տարատեսակ եկեղեցիներ եւ այլն, ինչի ասա։ Ինչի մենք չենք կարողանում հավատարիմ մնալ։ Մեր մայր եկեղեցուն, մեր դավանանքին ու մեր վարդապետությանը, ինչու։ Ինչու ենք մենք մտածում, որ այս հինը անցավ։ Եղյան ինչ արեց, զոհասեղանը փլված, քանդված նորոգեց։ Եթե այսօր սիրելի քույրս, եղբայրս, դու ճշմարտությանը հաղորդես, այսօր Աստված քեզ կանչել է, որ դու մայր եկեղեցու մեջ, դու քո կանաս տեղը, քո տեղում կարողանաս այդ ճշմարիտ աղն ու լույսը լինես։ Դու նորովի ցույց տաս Աստծո լույսը։ Կարիք չկա առանձնանան, բաժանվեմ ինչ-որ նոր բան ստեղծեմ։ Որտեղ որ Տերը քեզ կանչել է, հավատարիմ մնալով, հավատարմություն ցույց տալով կանգնես այս բանի կողքը։ Ուրեմն Եղիա Մարգարեի մեջ մի հետարքիր բան կար։ Ինքը շատ նախանձախնդիր էր իր հայրերի Աստծուց ստացած այդ ժառանգությանը։ Ինքը շատ նախանձախնդիր էր, որ այս Աստված պաշտությունը լինի այնպես, ինչպես Աստված իր հայրերին պատվիրել էր։ Մենք շատ անգամներ ենք այստեղից խոսել, թե ինչքան կարևոր նշանակություն ունի մեր այսօրվա կյանքը մեր գալիք սերնդի համար, սիրելիներ։ Այսօր մեր սերունդները նայում են մեզ, եւ եթե մենք կարողանում ենք ճիշտ Աստված պաշտությունը զարգացնել, մենք դա ենք փոխանցում իրենց։ Բայց եթե ծնողն է շեղվում, եթե մենք ենք շեղվում ճշմարիտ ճանապարից, այդ շեղումը շատ ծանր տեղեր կարա տանի գալիք սերնդի համար։
Տեսեք, կոմունիզմը այսօր չկա, չէ, այդ հասարակությունը անցավ, բայց այսօր շատերի մեջ դեռ հենց այս համակարգը աշխատում է։ Թվացյալ ազատությունը, բայց շատերը դեռ այդ ազատությունը չեն գիտակցում։ Գիտակցում են այնպես, ինչպես իրանք են հասկանում, եւ ոչ թե այնպես, ինչպես տիրոջ խոսքն է ասում, սիրելիներ։ Երկրորդ բանը, որ մենք Եղիայի բանից սովորում ենք, սիրելիներ, սա է, որ մենք չտարվենք օտար ինչ որ բաներով։ Իսրայելը միշտ ունեցել էր ճշմարիտ աստվածպաշտությունը, մեկ է հանկարծ ինչ որ մեկն է հայտնվել եւ մարդկանց միտքը կենտրոնանում ուրիշտեղ։ Ո՞վ էր այդ պահաղը։ Անշունչ մեկը, թվացյալ աստված, բայց գործնական կյանքի մեջ եղան ցույց է տալիս, որ այդ ձեր պաշտած աստվածը սուտ աստված է, կամ մեկ աստված, Եհովա աստված Տերը։ Եվ ամբողջ Իսրայելը տեսնում ենք, որ այս դեպքը տեսնելով ծունկեն գալիս ասում են. Տերն է Աստված, Տերն է Աստված։ Մեր կյանքի մեջ շատ է լինում, սիրելիներ, որ մենք սկսում ենք երկմտել այսպես, բայց երբ որ Աստված գործնական միջամտությունա ցույց տալիս, մենք ամաչում ենք, մենք խոնարհվում ենք, ասում ենք՝ իրոք Տեր Աստվածների։ Իմ հետ շատ ա եղել, որ ես հարցեր ա եղել իմ կյանքի մեջ, Տեր ավատությամբ եմ մոտեցել, երկմտել եմ, ասել եմ, կարող է լինի, չլինի, միգուցե սա սխալ է, բայց Աստված հատուկ պատասխանելով նշան է ցույց տվել, որ ճշմարիտը ես եմ, ճշմարտությունը ես եմ, քաջ էլի, համարձակ էլի, շարունակի վստահել։ Ինչպիսի վիճակում էլ լինեք, քույրեր, եղբայրներ, մեր հավատքը թույլ չտանք Սասանին, մենք երկմտանքի մեջ չընկնենք, մենք վստահ լինենք, որ Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առավ։ Այս վերջերս մեկի հետ էի խոսում, ասեցի, հավատում ես Հիսուսին, ասեց այո, ասի, հավատում ես, որ մահից հետո կյանքը, ասես, չէ, մի քիչ դժվար եմ հավատում։ Վերջ, ամեն բան վերջացած է։ Եթե մարդը մենակ ինչը տեսնում է, նյութական մտածում է, այս է ճիշտը, հա, ինչ լավ բան է քրիստոնեությունը եւ այլը, բայց ինքը դեռ չի հասկանում, պատրաստ չի, իր միտքը չի գիտակցում, որ մահից հետո է իրական կյանքը, շատ դժվար է այս տեսակ մարդկանց հետ շփվել հետագայում։ Մի բան է, երբ որ ես գիտեմ, մահը վերջանում է գերեզմանում, մի բան է, երբ որ գիտեմ, գերեզմանից հետո անդերցալ կյանք կա։ Մեր բոլոր արժե համակարգը փոխվում է, սիրելիներ։ Մարդկային արժե համակարգը փոխվում է, եթե մի մարդ գիտի ինքը ծնվել է, մի օր մեռնելու է, ոչնչանա գնա, եւ եթե մի մարդ գիտի ինքը ծնվել է եւ գիտի, որ մահից հետո հավիտենական կյանքն ունի, սա տարբեր ուղություններ են, սրանք տարբեր ճանապարհներ են, սիրելիներ։ Երրորդ բանը, որ տեսնում են Եղիայի կյանքի մեջ, ինքը քաջ էր եւ ճշմարտախոս։ Չվախեցավ թագավորին ճշմարտությունը ասի։ Ինչքան է լինում, սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մեր կյանքի մեջ կլինի դա մեր վերադասը, մեր ընտանիքի մեջ ծնողը եւ այլն, մենք ամաչում ենք կամ վախենում ենք ճշմարտությունը ասենք։ Հատկապես երեխեք, այս որ մի չար բան են ասում, անում, վրաս վախենում են ճիշտը ասեն շատ հաճախ, թաքցնում են, սուտն են ասում, հետո պարզում ես, տեսնում ես, որ սուտը ասել եւ հետո ներողություն ապացում։ Ինչի՞։ Մենք ինչու՞ չունենք այս համարձակությունը։ Ինչի՞ չենք կարողանում Եղիայի նման քաշ լինել։ Երբեմն մենք ամաչում ենք մարդուն ճիշտը ասենք։ Երբեմն մեր գործած մեղքերը թույլ չեն տալիս մարդուն ճիշտը ասելու։ Համարձակություն չունենք։ Քաջությունը համարձակությունից հետո եկող մի բան է։ Եվ Քրիստոսի առաքյալները, երբ որ Սուրբ Հոգին ստացան, իրանք քաջացան եւ իրանք գնացին ավետարան ամբողջ աշխարհը քարոզեցին, սիրելիներ։ Չորրորդ բանը, որ Եղիան կատարեց, մեղքի եւ չարիքի դեմ դուրս եկավ։ Այսօր Աստված մեզ քրիստոնյաներից հետաքրքիր տեղ է դրել եւ հետաքրքիր ժամանակա հատվածում ենք մենք ապրում։ Մեր չորս կողմը տեսնում ենք մեղքով թաթափված իրավիճակներ, չէ՞։ Մենք երբեմն չենք կամնում քաջաբար այդ մեղքի դեմ մարտնչելու։ Մի անգամ ավտոբուսի մեջ նստած, հենց անցնելու ճանապարհին, մի տարիքոտ մարդու, մի ջահել, մի անպատվել, մի ահավոր խոսքեր ասում, մի անգամից իջա մեքենան միջև շարժվելը, իջա բաժանեցի այդ կռիվը, նորից հետ եկա նստեցի ավտոբուսը միջև շարժվելը։ Այս խոսքից կինը ասում է, տղա ջան, ասում է, դու չվախեցար, գործ չունես, ասում է, ոչ մի բանի մի խառնու, ես մի անգամ միջամտեցի, ինձ ոստիկանություն տարա։
ասացի, հա, մի անգամ մի լավ բան ես արել, թուրի մատուցում ա եղել, մշտական բոլորից հրաժարվես, հա? Մենք քրիստոնյաները չպիտի սենց մտածենք. Ավետարանը ասում ա՝ բարի քարեք բոլորին. Չի ասում հավատացյալին մենակ կամ անհավատին մենակ. Ասում ա՝ բարի քարեք բոլորին. Երկրորդ ասում ա՝ բարիք անելուց չձանձրանաք. Մի անգամ ենք ես բարիքի դիմաց չարի քարել. Մի ասա վերջ, այլևս ես մարդկանց հետ գործ չունեմ, չէ՞։ Մի մտածի այդպես։ Դու միշտ Հիսուսի համար այդ բարիքը տարա ու չես ձանձրանա, եւ երբ որ մարդը այդ արածը բարիքին քեզ չարիքով կպատասխանի, դու կուրախանաս, ասես Հիսուս ջան, քո անվան համար է արել, այս մարդը ինձ հալածում ա, այս մարդը ինձ անպատվում ա, թող քո փառքը լինի։ Մենք ուրախանանք։ Մենք ուրախանանք այս դեպքում, որովհետեւ Աստծո խոսքը նա կատարվում։ Ուրեմն Եղիան տեսնում ենք ինքը պատերազմում էր ինչի դեմ, մեղքի ու չարիքի դեմ, ճշմարիտ Աստված պաշտության դեմ։ Այսօր սիրելիներ, մենք ամաչում ենք մեր ընտանիքների մեջ, մեր հասարակության մեջ մարդկանց ճշմարիտ Աստված պաշտությունը սովորեցնել։ Ինչու՞։ Չէ՞ որ Հիսուսն էլ եկավ այս բանը արեց, սովորեցրեց առաքյալներին, որ առաքյալներն էլ իրենց հերթին իրենց աշակերտներին սովորեցնեն։ Երբեմն այստեղից մեր եղբայրները միշտ քարոզում են, մանավանդ պատարակի ժամին, որ եկեղեցի են գնում, ասում են քողքիդ մարդկանց մի ասա, սենց կանգնի, այնպես կանգնի, ձեռքերդ վերև, ներքև, պատարակը թող վերջանա, ինչ ունես ասելու, գնա այդ մարդու հետ խոսա, բայց Աստծուն պաշտելու ժամին մի սովորացրեք մարդկանց, մինչև այդ պետքա սովորացնեն։ Ուրեմն մեր կյանքի մեջ կարևոր դեր ասա։ Եվ Եղիայի օրինակով մենք սովորում ենք, որ մի հոգի էլ դու լինես, սիրելի քույր, սիրելի եղբայր, բայց ճշմարտության կողքը կանգնի, Աստված ա քո հետ, երկնքի երկրի Տերն ա քո հետ, 400 հոգի գլխաքանակ ենք նայում, 400 հոգին կարանգան ասեն, ճիշտը մեր ձեռքն ա, բայց դուք մեկ հոգով կարաք Աստծո կողքը կանգնեք և տիրոջով հաղթանակողներ դուրս գանք։ Այսօր նայեք, աշխարհի համակարգը փոխվել ա, հազար հոգով հասնում են այդ խեղճ ովոր ճիշտ ա, ծեծում են, ջարդում են, իրա ճիշտն էլ սխալ են սարքում, թողնում գնում են։ Բա ո՞ր մնաց ճշմարտությունը։ Չի կորել, սիրելիներ։ Մենակ էլ լինենք, պետքա կանգնենք Աստծո կողքը։ Սա ա մեր կյանքի նպատակը։ Եղիան ի՞նչ էր, մտածում էր մենակը, մտածում էր բոլորին սպանելը, բայց ինքը տիրոջից չէր հեռացել, ինքը մնացել էր տիրոջ կողքը։ Տերը մեզ ասում ա՝ քաջ եղեք, մինչև աշխարհիս վախճանը, ես ձեր հետ եմ։ Աշխարհի որ ծերներ գնաս, որ երկրում գնաս, ուր էլ գնաս սիրելիս, եթե դու Քրիստոսի հետ ես, եթե դու Աստծո հետ ես քայլում, քաջ եղի, թող կողքիդ բազմությունը, պետություններ, զորություններ, ովքեր ուզում են կանգնեն, չեն կարա դեմ դնեն քո զորությանը, եթե դու կենթանի Աստծո զավակ ես։ Փառք Հիսուսին այս բանի համար, որ Աստված մեզ հետարքիր օրինակներ ա թույլ տվել այս մարդկանց նման, որ մենք նայենք, սովորենք։ Եվ ավելին, առաքյալը շարունակելով ասում ա՝ Եղիան էլ մեր նման կրքերի տեր եղող մարդ էր, բայց ասում ա՝ աղոթեց, անձրև չեկավ։ Մենք մտածում ենք, որ մենք մեղավոր մարդիկ ենք, այո, ճիշտ ենք մտածում, բայց այս մեղքերից ազատվելուց հետո մեզ Քրիստոսի արյունը լվանում, մաքրում ա, և մենք կարող ենք համարձակությամբ մոտենալ Քրիստոսի շնորած գահին։ Մենք գնում ենք պատարակի, խոստովանության կարգը անցնում ենք, հա, մեղային գալիս, զղջում ենք, հաղորդություն վերցնելուց հետո էլի մտածում ենք, ասում ենք, կարող այս մեղքս չներվավ, այս ա երկմտանքը։ Այո, մեղքը չի ներվի, եթե դու խոստովանում ես, հետո ասում ես, կարող ա չներվեց, ուրեմն դու Աստծո խոսքի վրա կասկածում ես։ Դու չես վստահում տիրոջ խոսքին, որ ասում ա՝ հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերը, մեր անօրինությունները սրբելու, մեր մեղքերից մեզ ազատելու, հա՞, ի՞նչ է ասում բասը, ի՞նչ է ասենց ասում, հավատարիմ ու արդար է նա, Տերը որ ասել է, ինքը կսրբի մեզ, ինքը կմաքրի մեզ, եթե ես խոստովանում եմ անկեղծ, ոչ թե խոստովանում եմ մեղքիս մի մասը, այն մի մասը պահում եմ սրտիս մութ անկյունը, Աստված չի հասկանա, ով ասում։ Բա եկել ես տիրոջ առաջ, դատարկվի, ազատվի այդ մեղքերից, նոր մարդ դարձի ու սկսի ճիշտ կյանքով ապրել։ Նայեք ինչքան պարզ ա մի կողմից քրիստոնեությունը,
եւ մյուս կողմից թվում է բարդ։ Այո, շատ բարդ է, եթե ես իմ հնարած Աստված պաշտությամբ, եթե ես իմ հնարած ձևերով եմ ուզում մեղքիս հարցրելուց եմ։ Բայց եթե ես Քրիստոսի հետ եմ, Քրիստոսի խոսքով եմ ապրում, Քրիստոսի ցույց տված Աստված պաշտությունն է իմ կյանքի մեջ, սիրելիներ, այդ ժամանակ շատ հեշտ է, որովհետեւ Տիրոջ հետ ես դու քայլում։ Տերը թող օրհնի մեզ բոլորիս, որ մենք կարողանանք սիրելիներ եղյա մարգարեի նման այս համարձակությունը ունենալ։ Համարձակություն ունենանք ճշմարտությունը միշտ ասելու, համարձակություն ունենանք եւ քաջություն ունենանք մեղքի եւ չարիքի դեմ պայքարելու։ Եթե այսօր մենք չպայքարենք, ով պետք է պայքարի։ Մենք ամեն ինչի ձեռքերներս լվանանք, կողք քաշվենք, մեր ընտանիքների մեջ չարիք է գալի, մենք ալարում ենք, ասում ենք, իմ գործս չի, ես չխոսամ։ Բա ով խոսա, ով ասի, ով հետևի։ Եվ եղյայի նման սիրելիներ, այդպես աղոթով լինենք, պարզ ու սուրբ կյանքով ապրենք, որ երբ որ մենք մի բան խնդրենք, Աստված կատարի, վերջի բանն էլ ասենք, վերջացնեն։ Տարիներով մի քույր էր գալիս այստեղ, հետո սկսեց չգալ, մի օր փողոցում տեսավ, խնդրում եմ, ասում է Լևոն եղբայր, մեր համար աղոթ քարեք։ Ասի դու քո համար աղոթում ես, չէ։ Ասի բա ի՞նչն ես խնդրում։ Եթե դու չես աղոթում քո համար, ինձ ասում ես աղոթի, իմ աղոթքի ինչքան քեզ օգուտ կլինի, եթե դու ես անհոգ քո կյանքի համար։ Երկրորդ բանը, մենք երբեմն չենք կարողանում, Աստված չի պատասխանում, գիտեք ինչի՞, որովհետև մենք տարիներով, ամիսներով, շաբաթներով Աստծո ուզած կյանքով չենք ապրում, հենց ընկնում ենք նեղության մեջ, ասում ենք, Աստված խնդրում եմ, ես հարցս լուծի, ինչի պետք է այդ պահին Աստված պատասխանի։ Դու տարիներով, ամիսներով Աստծուն թողել ես մի կողմ, քո Աստված պաշտության սեղանն ես ստեղծել, բահավին ես գնացել պաշտում, Աստծո սեղանը փլցրել ես, գնացել քո համար նոր Աստված պաշտության սեղան ես սարքել, ասա ինչի պիտի Աստված պատասխանի։ Ուզում ես վրետ արուն հանի, գլխի վրա կանգնի, գորա աղաղակի, մարգարեություններ արա, ոնց որ իրանք են անում։ Ոչ մի պատասխան չկար Աստծուց։ Բայց եթե դու Տիրոջ ճանապարհի մեջ ես, եթե դու ամեն օր Աստծո ցույց տված ճանապարհով ես քայլում, քնած թե արթուն, ընկած թե կանգնած, Տիրոջ աղաղակես, Աստված պիտի քեզ հանի այդ վիճակից։ Փառք Հիսուսին այս բանի համար։ Սրա համար է Տերը ասում, ուշադիր եղեք, Աստված ծաղր չի լինում։ Տարիներով կորում գնում եմ, իմ ուզած կյանքն եմ ապրում, Աստված հենց ասեմ մեղ Աստծո, Աստված կների։ Շատ երիտասարդներ ինչ են մտածում, հլը ջահել եմ, մի քիչ կյանքը վայելեմ, ապրեմ, հենց ծերանամ նոր կասը։ Ծերերն էլ ուրիշ բան են մտածում, ասում են, լավ է, արդեն իմ ժամանակը անցել է, մի օր տարիքոտ պապիկ, ասի, պապի ջան, մախի Աստծուն չես հավատում, բալա ջան, մեր ժամանակ կոմունիզմ, աթեիստ էր, թույլ չէին տալի հավատան, ասում եմ, հա, հիմա էլ ազատ ես, ով ա ձեռդ բռնի, ասում ա, չէ, իմ ժամանակ անցել է, չի ուզում, սա ամեն մարդ ինքն է ընտրում, ժամանակները երբեք ուշ չի Աստծուն մոտենալու համար, սիրելիներ, երբեք ուշ չի, եթե մենք շեղվել ենք ճշմարիտ ճանապարից, երբեք ուշ չի մենք մեղագանք, զղջանք, ապաշխարենք, դարձի գանք եւ ասենք, Տեր Աստված, այսօրվանից իմ սեղանը քո առջև նորոգում եմ, այսօրվանից ես թույլ եմ տալ իմ սրտի գահին դարձյալ դու թագավորես եւ իմ կյանքը դու օրհնես։ Տեսեք Աստված չի տանելու։ Այո, սիրելիներ, թող Տերը օրհնի մեզ, զորացնի մեզ, որ մենք ես եղյայի նման համարձակ, սուրբ, ճշմարիտ Աստված պաշտության հետևորդներ լինենք, եւ այսօր 2014 թվականին ինչ վիճակում, որտեղ էլ որ Տերը մեզ կանչի, որտեղ էլ մենք լինենք, մենք կարողանանք ճշմարիտ Աստծո լույսը փայլեցնել այս խավար աշխարհի մեջ։ Առանց հետ այսօր մեր կողքերը տեսնում եք, մարդը ամեն ինչի պատրաստ է հավատալու, բացի ճշմարիտ Աստծուց։ Սատանան ամեն բան մարդկանց առաջ լցնում է, որ մարդը ճշմարիտ Աստված պաշտության ճանապարից հեռանա։ Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու փառքի համար, ամեն։